Պարոն Մինասյան, ինչպես հասկացա, դուք փորձում եք ներս մտնել ոստիկանության բաժին։ Այո։ Չեն տալիս, չեն ասում։ Չէ, հիմա տեղեկացնում եմ, որպեսզի թույլտվություն ստանան, որ գնանք։ Այսօր ոստիկանությունը մի քանի անգամ ցուցարարներից վին գերազանցող զորքեր վերել նախարարությունների շենքի մոտ եւ կարծես ուշք իրարելով ցուցարարներին բերման ենթարկեցին։ Դուք հետեւել եք ոստիկանության գործողություններին ու ինչպես եք գնահատում դրանք։ Ցավոք ես նոր հասա Երևան, բայց որվա ընթացքում հետեւել եմ զարգացումներին, ակնհայտ է, որ անհամաչափույժը կիրառում է տեղի ունենում եւ պահանջը երիտասարդության հանդիպելու սեփական երկրի սեփական կառավարության անդամի հետ այդպիսի վերաբերմունքի արժանանում։ Սա նշանակում է, որ այս իշխանության տվյալ ներկայացուցիչը այլևս անելիք չունես երկրում, եթե երիտասարդների նկատմամբ նման վարքագիծ է կիրառվում։ Եվ դատելով այն տեղեկատվությունը, որ ես ստացել եմ, սադրանքը, որ հրահրվել է նույն ոստիկանության կողմից, ամենայն դեպս իմ նախնական գնահատումը դա է, մասնավորապես երբ երիտասարդները պահանջել են հանդիպում եւ նրանց կողմից արձագանք չլնելու պարագայում որոշել են, որ նախարարություն մտնեն կամ փորձեն նախարարության ներսում հանդիպում ունենալ եւ ուժ է գործադրվել։ Սրա պատասխանը պետք է տան թե իրավապահ մարմինները, թե պատասխանատու անձինք, ովքեր որ զբաղեցնում են այսօր այդ հանրային պաշտոնները եւ նման վերաբերմունք են ցուցաբերում հայ երիտասարդի նկատմամբ։ Ոստիկանների լրագրող, ոստիկանությունը լրագրողների զրույցում ասել է, որ ուշ գործադրել չի եղել, այլ եղել է ոստիկանի օրինական պահանջին չի ենթարկելու, չի ենթարկելու հետևանքով վերման են ենթարկել մի շարք երիտասարդների։ Դա հարց է, որն է օրինական պահանջը եւ որն է օրինական գործողությունը։ Ես կարծում եմ երիտասարդների գործողությունը անօրինական չեն եղել։ Անօրինական չի եղել մուտքը փակելը։ Ոչ։ Եթե կարելի է այսօրվա իշխանության այն ժամանակվա գործողությունները եւ ոչ միայն այն ժամանակ, նաեւ ներկայումս իրենց հաճելի զանգվածի կողմից նման գործողությունները օրինական դիտում են, ինչու պետք է ընդդիմախոսների նման գործողությունները անօրինական լինեն։ Սա արդեն քաղաքական ենթատեքստ պարունակող հստակ վարքագիծ է եւ սրա պատասխանը պետք է տան։ Պարոն Մինասյան, պարոն Մկրտչյանը, Լևոն Մկրտչյան մասին է խոսքը, ինչու ընդհանրապես չի միանում երիտասարդներին, այստեղ տեսնում ենք բազմաթիվ նախագծեր։ Ի՞նչ կապ ունի Լևոն Մկրտչյանը, մի րոպե։ Ի՞նչ կապ ունի Լևոն Մկրտչյանը այս գործողության հետ։ Կարող եք բացատրել։ Արայիկ Հարությունյանը, Արայիկ Հարությունյանը շատ բաներ է ասում, ընդ որում ոչ միայն հակաօրինական, հակաժողովրդավարական, իր լիազորությունները չգիտակցող վարքագիծ է դրսևորում, ինքը կարող է այսօր չգիտեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների մասն էլ հայտարարություն անի։ Ես ինչ եմ ստիպված եմ, կամ մենք ստիպված ենք, կամ դուք լրագրողները ստիպված եք անդրադառնալ այդ հարցին։ Մարդը, եթե իր լիազորությունների մեջ լիներ, այսօր առնվազն գոնե երիտասարդների հետ պետք է հանդիպում ունենար։ Հարցը այն է, որ բազմաթիվ դաշնակցականներ, այդ թվում նաև դուք, կառավարության նախկին ներկայացուցիչ, նաև Վարդուր Խաչատրյանին տեսանք այստեղ, աջակցում են երիտասարդներին, իրենց կողքին կանգնած են, սակայն օրինակ լուրեր են շրջանառվում, որ Լևոն Մկրտչյանը ընդհանրապես չի սատարում երիտասարդներին։ Նման բան չկա, չի կարող լինել։ Դաշնակցականը անկախ նրանից ինչ պաշտոնի է կամ ինչ հանրային դիրքի է, նա իր կուսակցական, իր քաղաքական վարկագիծը չի փոխում։ Տվյալ դեպքում խոսքը գնում է երիտասարդական միության գործողությանը եւ երիտասարդների վարկագծի, երիտասարդների պահանջների, եւ այստեղ խառնել, շփոթել, բերել այլ բաներ ճիշտ չէ։ Ավելին, թե ես, թե Արթուր Խաչատրյանը հանդիսանում ենք, թե Լիլիթ Գալստյանը հանդիսանում ենք հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի կազմակերպության Գերագույն Մարմնի անդամներ։ Լևոն Մկրտչյանը չունի այդ հանգամանքը։ Եվ Արայիկ Հարությունյանի հայտարարած արգելով քրեական գործերից որևէ նորություն չկա դեռ։ Լսեք, դուք արդեն չեք համոզվել, որ Արայիկ Հարությունյանի հայտարարությունները իրավիճակային ինչ-որ բնույթի հայտարարություններ են, եւ այսօրվա գործողությունից հետո ես կարծում եմ այլևս նախարար անունը չպետք է դրվի նման վարկագիծ ցուցաբերող անձի առաջ։